Նոր ուսումնական տարին սկսված է առաջին շաբաթվա առաջին օրը բարձրագույն ուսումնական հաստատություններ շտապող շատ ուսանողներ ուշացել էին դասից։ Պաճառը մայրաքաղաքի երթևեկության ծանրաբեռնվածությունն է։ Քաղաքի շատ փողոցներում խցանումներ էին։ 50 րոպե մոտավորապես հասա, բայց սովորաբար կես ժամ էր հասնում։ 20 րոպե ուշացա։ 20 րոպեի ճանապարհը անցել ենք մոտ մի ժամում։ Մոտավորապես Փողոցներում խցանումների պատճառը ըստ ուսանողների դասերի մեկնարկն է, թեև դպրոցներում քաղաքապետարանի որոշմամբ անցյալ տարվանից դասերը սկսվում են 8:30-ին, իսկ բուհերում 1 ժամ ուշ երթևեկությունը թեթևացնելու համար, սակայն խցանումներից խուսափել չհաջողվեց։ Այո, երբ ես մի շաբաթ ուսես գնեմ, բայց հետո էլի հեվի կդզվի։ Ձեր կարծիքով ինչի հետ ակնկալված։ Երևի տրանսպորտի պակասն է։ Մեկ է ճանապարհների հետ Առաջին օրն է, չեմ կարող ասել ինչ տարբերություն կա, բայց զահագին խցանում մանավանդ հերացի փողոցին։ Ուսանողներից ոմանք նշեցին, որ խցանումների չեն հանդիպել և երթևեկությունը համեմատաբար ազատ է եղել ծայրամասային փողոցներում, որտեղով իրենք են անցել։ Ես Արարատից եմ գալիս, մարզից եմ ու մեքենայով եմ եկել, խցանում չկար։ Իսկ կենտրոն մինչև հասնել այդ կար, բայց շատ չէր։ Խցանման մեջ ընկել եք դասի գալուց։ Ոչ, հանդիպել եք խցանման։ Ոչ, մենք երկրորդ հերթ ենք։ Երկրորդ հերթ ենք։ Իսկ երկրորդ հերթին արդեն նորմալ է երթևեկությունը։ Գրեթե հա։ Լավ է, դեր առաջի օրն է։ Հույսով ենք լավ կլինի։ Կարծում եք, որ դասերի հետ։ Հա, կհասցնենք, բայց եթե չենք հասցնում, դասախոսները պիտի ներողամիտ լինեն։ Որքան ուղևորների, այնքան էլ վարորդների համար է տհաճ խցանումները։ Նրանք նշեցին, որ խցանման պատճառով մի քանի րոպեի ճանապարհը մի քանի ժամում են անցնում։ Կենտրոնում բոլոր փողոցներում խցանումներ են անում։ Խցանումները հա կենտրոնում։ Դասերով ճանապարհը կարող ենք ասել մի 40-45 րոպե։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառ ուսումնական տարվա սկսվելը։ Այո, հենց դա է պատճառը։ Իսկ դասացուցակները երևի ճշտված չեն, բան չեն, դրա համար ես վիճակում եմ, բայց համաս-համաս երևի կարկավոր է։ Միշտ սենց վատ է լինելու, բայց ասենք ես աստիճան չի էլ է, մի քիչ կլավանա։ Արդեն բոլորը իմանան դասաժամերը, բան, հիմա անօրինակ ես էլ եմ եկել երեխաների հետ, բայց չգիտեմ, կարծես ինձ ինչ է։